Բարի երեկո, եթերում Մուամբերն է հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Ինքնակառավարման մարմինների ընտրությունները գնահատվում են դիտորդական առաքելությունների կողմից։ Քվեարկությունն անցել է արդար և մրցունակ միջավայրում օրենքին համապատասխան, ասվում է ընտրությունների դիտորդական կազմակերպությունների եվրոպական ցանցի կողմից։ Փաստաթղթում ասվում է, որ գրանցվել են նաև խախտումներ, չնայած ընդհանուր առմամբ գործընթացնում մթնոլորտը եղել են հանգիստ և ազատ։ Եղել են դիտորդների վրա ճնշումներ, վարչական ռեսուրսների չարաշահումներ և կաշառակերության դեպքեր։ Նախընտրական միջավայրը գնահատվել է բևեռացված։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի աշխատանքը դրական գնահատվեց, ընտրական միջավայրը ավելի թափանցիկ դարձրեց։ Դիտորդական կազմակերպությունը կշարունակի հետ ընտրական շրջանը դիտարկել հերակակարգով։ Վերջնական զեկույցը կհրապարակվի դեկտեմբերին։ ԱՄՆ-ի դեսպանատուն արձագանքում է հոկտեմբերի 2-ի ընտրություններին, ընտրողների բարձր մասնակցությունը, չնայած COVID համաճարակին, արտացոլում է ժողովրդավարության և Վրաստանի Եվրատլանտյան ճանապարհին վրաց ժողովրդի ուժեղ նվիրվածությունը։ Պաշտոնական հայտարարության մեջ կարդում ենք. Միացյալ Նահանգները կիսում են ԵԱՀԿ ԺՀՄԻԿ-ի առաջին գնահատականը, որ ընտրությունները տեխնիկապես անցել են անվտանգ, սակայն եղել են որոշ խախտումներ։ Դեսպանատունը կարծում է, որ վարչական ռեսուրսի չարաշահման մասին հաղորդագրությունները կասկածի տակ են դնում ընտրությունների ընդհանուր արդարադրությունը։ Վրաստանում ընտրողները արժանի են ընտրական գործընթացում արդարության ավելի բարձր չափանիշի։ Մենք կիսում ենք ԺՀՄԻԿ-ի մտահոգությունները այնպիսի հարցերի շուրջ, ինչպիսիք են ԶԼՄ-ների բևեռացված միջավայրը, ռեսուրսների էական անհավասարակշռվածությունը, քարոզարշավի ֆինանսների անբավարար վերահսկողությունը, քարոզարշավում կանաց անբավարար ներգրավվածությունը, վարչական ռեսուրսների չարաշահման մասին հաղորդումները և լրագրողների վրա ճնշումը։ Ցավում ենք նաև, որ կուսակցությունները կենտրոնանում են անձնական հարցակումների վրա, այլ ոչ թե ընտրողների առաջնահերթությունների վրա։ Նման գործողությունները կասկածի տակ են դնում որոշ կողմերի հավատարմությունը այն սկզբունքին, որ քաղաքական լեգիտիմությունը ձեռքբերելը կամ կորցնելը պետք է տեղի ունենա քվեատուփի հետ։ Դեսպանատունը նշում է, որ ընտրողների ընտրությունների երկրորդ փուլը հնարավորություն է տալիս բարելավել գործընթացը։ Ըստ Վրաստանում ընտրությունների միջազգային դիտորդական առաքելության եզրակացության, ընտրական սուբյեկտները հնարավորություն են ունեցել ազատ և մրցակցային միջավայրում քարոշչություն իրականացնել։ Ընտրությունների օրը անցել է կարգավորված և թափանցիկ, Եվրամիության պատվիրակության հայտարարության մեջ ասվում է. Ընտրությունները ընդհանուր առմամբ լավ են անցկացվել, բայց կար բևեռացվածություն։ Առաքելությունը ընդգծեց էական խախտումները, մասնավորապես ահաբեկման, ընտրակաշարքի և ընտրողների ճնշման, ինչպես նաև մրցակցության անհավասար պայմանների մասին։ Մենք գոհունակությամբ նշում ենք, որ նախընտրական փոփոխությունները էապես բարելավել են օրենսդրական դաշտը։ Այնուամենայնիվ կարևոր կլինի դիտարկել ODIR-ի բոլոր չնախատեսված առաջարկությունները ներառյալ։ Դատական համակարգի իրական բարեփոխումներ են անհրաժեշտ նաև ընտրական բողոքների վարման նկատմամբ վստահություն բարձրացնելու համար, գրված է հայտարարության մեջ։ Ինչ վերաբերում է ընտրությունների երկրորդ փուլին, Եվրամիությունը կոչ է անում իշխանություններին և բոլոր քաղաքական կուսակցություններին ջանքեր գործադրել արդար ընտրական գործընթաց ապահովելու համար։ Բրիտանիան 2021 թվականի Վրաստանի տեղական ինքնակառավարման ընտրությունները լավ կազմակերպված և մրցունակ լինելու կոնտեքստում համամիտ է ԵԱՀԿ ԺՀՄԻԿ-ի դիտորդական առաքելության հետ։ Բրիտանիայի դեսպանատան հայտարարության մեջ ասվում է, դեսպանատունը հույս ունի, որ բոլոր կողմերը կպայքարեն երկրորդ փուլի լավագույն փորձին համապատասխան։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախնական տվյալների համաձայն ընտրությունների երկրորդ փուլը կանցկացվի 64 համայնքից միայն 20-ում, այդ թվում 5 խոշոր ինքնակառավարվող քաղաքներում՝ Թբիլիսիում, Քութայիսիում, Ռուստավիում, Փոթիում և Բաթումիում։ Մայրաքաղաքում երկրորդ փուլի համար կպայքարեն ազգային շարժման քաղաքապետի Թեկնածու Նիկ Ամելյան, վրացական երազանքի քաղաքապետ
Թեկնածու կախա կալածեն։ Նշենք Մելիանունի 33.98%, իսկ կալածեն 44.97%։ Քութայիսիում ազգային շարժման թեկնածու Խատիա Դեկանոիձեն հավաքել է 43.35%, իսկ վրացական երազանքի թեկնածու Յոսեփ Խախալեաշվիլին 41.49%։ Ռուստավիում ազգային շարժման թեկնածու Դավիթ Կիրկիտաձեն ունի 43.53%, վրացական երազանքի թեկնածու Նինո Լացաբիձեն ունի 44.83%։ Փոթիում վրացական երազանքի թեկնածու Բեկա Վաճարաձեն ունի 46.86%, ազգային շարժման թեկնածու Գիգի Ուգուլավան 38.9%։ Բաթումիում ազգային շարժման թեկնածու Գյորգի Գիրթաձեն ունի 41.97%, իսկ վրացական երազանքից Արչիլ Չիկովանին հավաքել է 41.8%։ Ինքնակառավարման մարմինների ընտրությունների երկրորդ փուլը կանցկացվի հոկտեմբերի 30-ին։ Իրակլի Կոբախիձեն ընտրությունների արդյունքները գնահատում է որպես վրացական երազանքի համոզիչ հաղթանակ։ Վրացական երազանքի նախագահն ասում է, որ ընդհանուր առմամբ վրացական երազանքը արդեն ստացել է Սակրեբուլոյի տեղերի 66%-ը։ Ըստ նախնական հաշվարկների, երկրորդ փուլից հետո այս ցուցանիշը կարող է աճել մինչև 68%-ի։ Ըստ վրացական երազանքի երկրում արտահերթ ընտրություններ չեն լինելու, խորհրդարանական ընտրությունները կանցկացվեն 2024 թվականին։ Իշխող թիմը կարծում է, որ ընդդիմությունը խոսում էր հանրաքվեի մասին, սակայն պարտություն կրեց։ Ի տարբերություն իշխանության, ընդդիմությունը ակնկալում է արտահերթ ընտրությունների նշանակում։ Ըստ ընդդիմության, այժմ հիմնական շեշտը դրված է երկրորդ փուլի վրա։ Իրմա Ինաշվիլին արձագանքում է ինքնակառավարման գործընթացին։ Նրա խոսքով սկսվել է իշխանության փոխանցման գործընթացը ազգային շարժմանը։ Նրա խոսքով վրացական երազանքը դա փորձել է անել տարիներ առաջ, ինչը կանխվել է հայրենասերների դաշինքի կողմից։ Ինաշվիլին կարծում է, որ սա է պատճառը, որ կառավարությունը պայքարում է հայրենասերների դաշինքի դեմ և ինքնակառավարման մարմինների ընտրությունների արդյունքը կապում է այս փաստի հետ։ Թբիլիսի քաղաքային դատարանը Միխայել Սահակաշվիլու գործով ձերբակալված Էլգուջա Ցոմայայի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառել է կալանքը։ Որոշումը կայացնել է դատավորը, այս կերպ բավարարելով դատախազության պահանջը։ Սրա հետ մեկտեղ այսօր հայտնի է դարձել նաև այն, որ Միխայել Սահակաշվիլու գործով բերման է ենթարկվել ևս երկու քաղաքացի։ Վարչապետը հանդիպել է Ադրբեջանի պաշտպանության նախարարին, խոսել են ռազմավարական գործընկերության և համատեղ ծրագրերի հաջող իրականացման մասին։ Զրույցի ժամանակ ընդգծվել է ռազմական կրթության ոլորտում համագործակցությունը և առկա երկկողմ համագործակցության ապագա զարգացման հերանակարները։ Նշվել է, որ վրացական կողմը ողջունում է հակամարտությունների խաղաղ կարգավորումը ու պատրաստ է շարունակել երկխոսությունը տարածաշրջանում խաղաղություն և կայունություն ապահովելու համար։ Նրանք խոսել են Վրաստանի, Ադրբեջանի և Թուրքիայի միջև երկկողմ ձևաչափով համագործակցության շուրջ։ Վրաստանում արձանագրվել է կորոնավարակի 867 նոր դեպք, մահացել է 30 վարակակիր, ապաքինվել 1877-ը։ Հատկանշական է, որ վարակման օրվա ցուցանիշի այսքանով նվազումը պայմանավորված է կիրակի օրով, երբ երկրի ողջ մասշտաբով անցկացվում են ավելի քիչ թեստավորում։ Հավանաբար բարելավել է նաև վարակման օրվա դրական ցուցանիշը, կազմում է 5.4%։ Հաստատված 867 նոր դեպքից 264-ը գրանցվել է Թբիլիսիում, 154-ը Կախեթիում, 143-ը Իմերետիում։ Պատվաստվել ցանկացողների թիվը կրկին ցածր է։ Երկամսյա դադարից հետո Վրաստանի պետական և մասնավոր դպրոցներում դասավանդման գործընթացը վերսկսվեց առկա ռեժիմով։ Սրա հետ մեկտեղ կրթության նախարարությունը ծնողներին հնարավորություն է տալիս ընտրություն կատարել հերակա և առկա ռեժիմների միջև։ Բացի այդ, դասերը հերակա կարգով կարող են անցկացնել նաև ռիսկ խմբի պատկանող ուսուցիչները։
Կրթական գործընթացը վերսկսվեց նաև նախադպրոցական հաստատություններում։ Մանկապարտեզների գործակալության պետը եղել է Դիղոմի գյուղի թե 67 մանկապարտեզում, որտեղ ծանոթացել է ուսման տարվա գործընթացին։ Նրա խոսքով խստորեն պահպանվելու են հանրապետության 186 մանկապարտեզներում կորոնավարակի տարածման դեմ բոլոր կանոնակարգերը։ Հայաստանը երբեք չի մասնակցի Իրանի դեմ դավադրությանը, Լիտվա կատարած այս ժամանակ ասել է Նիկոլ Փաշինյանը։ Ըստ Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկավարի, Հայաստանը երբեք չի մոռանա, որ Իրանը Հայաստանի համար կենսական ճանապարհ էր անցյալ դարի 90-ական թվականներին։ Փաշինյանն ասել է, որ Իրանում ժամանակ առ ժամանակ որոշ խմբեր փորձում են զեկույցներ հրապարակել տեղական մամուլում, իբր երկիրը ներգրավված է Իրանի դեմ դավադրության մեջ, ինչը սուտ է։ Այս պահի համար այսքան, իսկ մենք կհանդիպենք երեկոյան ժամը 8-ին, մինչ այդ ժամը։